Qual é? Եկեք, եկեք գնանք իմ մոտ։ Հավանում եք ստեղ։ Այո։ Ուզեք ստեղ աշխատեք։ Հա։ Այո։ Ո՞վ է ուզում նախագահ դառնալ ձեզ։ Ես։ Եվ ո՞վ նախագահ է սարի նստին։ Բանը, բանին լրագրողի հավանում եք։ Գագի մոտ։ Այո։ Բարո նախագահ, հաճախ եք երեխաների հետ պահպաղակուտում։ Իմ թորնիկների հետ, այո։ Շատ հաճախ։ Որտեւ գացեմ պապիկը միակն է, որ կարողանում է ծնողների դրված արգելքները հաղթարարի, եւ որ ասում են առողջ չի, չի կարելի ամեն օր, պապիկին չեն կարող մերժեն։ Այսօր իմ թորնիկները շատ հաճախ։ Սիրով նվիրում եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ։ Ես կդնեմ հենց իմ սենյակում։ Ուրեմն եկեք պայմանավորվենք մի տարի հետո, կակ չէ՞ բոլորը։ Այս 7-ը ինչ է նշանակում։ Մենք 7 մանկապարտեզ ենք։ Ապրեք, ապրեք, շատ լավ։ Մի տարի հետո, երբ որ դուք բոլորը դպրոցում կլինեք, տարբեր դպրոցներում, հավաքվեք, կլինի շրջանավարտների օր։ Կգաք թե չէ։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն ես գնում եմ, աշխատեմ։ Տեսություն։ Ինչ պետք է ասեմ։ Շնորհակալություն։ Մյուս դերով, հա։ Կամա չկցես։ Տեսություն։ Տեսություն։